Առաջնահերթությունները տարբեր են լինում։ Ինչ վերաբերում է դատական օրենսգրքին, գիտեք, որ ազգային ժողովը բավական ծանրաբեռնված օրակարգեր է ունենում, այսինքն այս նախագիծը ավելի վաղ կարող էր մտնել օրակարգ։ Ընդհանրապես մենք 1.5 տարի է, ես ինչ հիշում եմ, մենք քննարկում ենք դատական համակարգի ծանրաբեռնվածության հարցը, ասում ենք դատական համակարգը ծանրաբեռնված է, գործերի քննությունը երկար է տևում, ինչու կառավարությունը միջոցներ չի ձեռնարկում, մենք անընդհատ ասում ենք, որ կառավարությունը այդ միջոցառումները իրականացնում է և համապատասխան նաև ֆինանսավորում է պահանջում։ Հիմա մենք այդ հարցը մոտ ենք լուծելու, դրա համար էլ հրատապ է պարոն Սիմոնյան, որովհետև դատական համակարգում կարծում եմ ծանրաբեռնվածության հարցի լուծումը օրակարգային առաջնային հարց է։ Ինչ վերաբերում է սոցիալական աջակցության մասին օրենքի փոփոխություններին, պարոն Առաքելյանը ավելի մանրամասն կներկայացնի, բայց նշեցի, ապրիլի 1-ին ուժի մեջ մտնող նախագծերի փաթեթ կա և որոշակի մոդելային փոփոխություններ կա սոցիալական ծառայությունների մատուցման տեսանկյունից, որը կներկայացվի կրկին հրատապություն այդ նախագծի։